Ողջույն, ես Դանին եմ, շրջանային կենտրոնի սպասարկման համակարգողն այստեղ, Սանի Թաունում, Կալիֆոռնիա։ Այսօր ցանկանում եմ քննարկել HCBS-ի հիմնարար կանոնակարգի չորրորդ դրույթը՝ անկախ լինելու իրավունք։ Այն ապահովում է քո ազատության իրավունքը։ Ազատություն նշանակում է, որ դու ես կայացնում քո կյանքին վերաբերող որոշումները, դու ես որոշում ուր գնալ, ինչպես անցկացնել օրդ և ովքեր են քո ընկերները։ Ճիշտ այնպես, ինչպես գարեջուրը, կոնաձև պաղպաղակը և կոշտ գնդակը Սթիվենին հնարավորություն տվեցին լինել անկախ։ Հրաշալի է, ընկերս։ Գիտես, շատ ուրախ եմ, որ այս խաղը ընտրեցիր։ Այս նստարաններն էլ հրաշալի են։ Շնորհակալություն, ընկերս։ Դեքստերի հաշվարկով սա ամենալավ տեղն է դուրս թռած գնդակները որսալու համար։ Սքանչելի է։ Ինչ-որ բան կուզես՝ պոպկոռն, զովացուցիչ խմիչք կամ աշխարհում իմ ամենասիրելի պաղպաղակ։ Թող մտածեմ։ Ինչ եմ ուզում։ Հեյ, երկրպագուներ, սիրում եք բեյսբոլ, սիրում եք հոմ-ռան։ Այդ դեպքում դուք կհավանեք հոմ-ռան գարեջուրը։ Չեմպիոնների գարեջուրը մատուցվում է միայն հոմ-ռանի կրպակում։ 21 տարեկանից ցածր չի վաճառվում։ Ես ուզում եմ հոմ-ռան գարեջուր։ Լավ, ես քեզ կտանեմ, որ գնես։ Կամ էլ ինքս փորձեմ անկախ լինել։ Իհարկե, համաձայն եմ, հրաշալի միտք է։ Կարող ենք պարապել։ Իհարկե, իսկ դու որևէ վճարման միջոց ունե՞ս։ Չեք։ Չեք։ Կարծում եմ, քեզ կանխիկ է պետք, ընկերս։ Բան ասացիր, դրամապանակս մոտս է։ Ինքնությունը հաստատող փաստաթուղթ։ Հա, շատ ֆոտոգենիկ ես։ Գիտես, թե ուր ես գնում։ Հիշի՛ր, հոմ-ռան գարեջուրը մատուցվում է միայն հոմ-ռանի կրպակում, 7-րդ հարկում։ Այո, 7-րդ հարկ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Եվ ամենակարևորը, գիտես ինչպես հետ գալ։ Մենք 8-րդ սեկցիայում ենք, շարք L, 3 և 4 տեղեր։ Ճիշտ է, ընկերս։ Պարզապես հիշիր, եթե մոլորվես, Խնդրիր անվտանգության աշխատակցին, քեզ ուղղորդի 8-րդ սեկցիա, շարք L, 3 և 4 տեղեր։ Մեկ հատ հոմ-ռան գարեջուր եմ խնդրում։ Իհարկե, ձեր ID-ն ցույց կտա՞ք։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Էլ ի՞նչ կցանկանաք։ Էլ ի՞նչ կա։ Քաղցրահաց կուզե՞ք։ Ոչ, շնորհակալություն։ Իսկ ջուրը։ Չէ։ Նաչոս։ Սպասեք, հա, ոչ։ Լավ, մեկ գավաթ հոմ-ռան գարեջուր, ընդամենը 7 դոլար։ Իրականում ևս մի բան կա։ Հեյ, Վենուս։ Վաու, դու արեցիր դա։ Կեցցես, ընկերս։ Շնորհակալություն, մի բան էլ քեզ համար եմ վերցրել։ Ի՞նչ։ Չի կարող պատահել։ Պաղպաղակ։ Վայ, ինչպես իմացար։ Դու գուշակ ես։ Օ, հրաշալի է։ Տես, ինչպես բռնեց։ Այդ երկրպագուին դաշտ տարեք։ Սթիվենը Վենուսի օգնությամբ գնաց բեյսբոլի խաղի, աշխատեց իր նպատակների վրա և ավելի մեծ ինքնուրույնություն ձեռք բերեց։ Բոլորն ունեն իրենց ժամանակն ու գումարը տնօրինելու անկախություն։ Հիշիր, քեզ օգնող թիմը ձգտում է ամբողջովին կենտրոնանալ անձի վրա, և կենտրոնում գտնվող այդ անձը հենց դու ես։